Նախորդին Բրյուսելում Երաքագում հանդիպման ժամանակ քննարկման առարկա դարձած հարաբերությունների կարգավորմանը վերաբերող հարցերը նոր մտահոգությունների տեղիք են տվել։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Երաքագում հանդիպման արդյունքներով Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հայտարարությունը տարածել, որում ասվում է. «Մենք հասել ենք հետևյալ արդյունքների՝ սահմանային հարցեր։ Արաջիկա օրերին միջպետական սահմանին տեղի կունենա սահմանային հանձնաժողովների առաջին համատեղ նիստը, այնքան անդրադառնա բոլոր հարցերին, որոնք վերաբերում են սահմանազատմանը եւ ինչպես նաեւ կայուն իրավիճակի լավագույնս ապահովմանը։ Կապ, ղեկավարները համակարծիք են, որ անհրաժեշտ է շարունակել տրանսպորտային կապերի ապահճրջապակումը։ Նրանք համաձայնության են եկել արևմտյան Ադրբեջանի եւ Նախիջևանի եւ Հայաստանի տարբեր շրջանների միջեւ Ադրբեջանի տարածքով տարանցման, ինչպես նաեւ երկու երկրների հաղորդակցության ենթակառուցվածքների միջոցով միջազգային տրանսպորտի սկզբունքների շուրջ։ Հատկանշական է, որ նրանք համաձայն ունիան են եկել սահմանների կարավարման անվտանգության ցամաքային վճառերի ինչպես նաև մաքսային սկզբունքների շուրջ միջազգային տրանսպորտի համաթեքտում փող վարչապետները այս աշխատանքն առաջ կտանեն առաջիկա օրերին խաղաղության համաձայնագիր ղեկավարները պայմանավորվել են առաջ տանել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ միջպետական հարաբերությունները կարգավորող ապագա խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումները արտգործնախարարների գլխավորած խմբերը առաջիկա շփմատների ընթացքում առաջ կտանեն այս գործընթացը Ի հավելում նույս ուղու ես, ես երկու ռեկապարներին էլ շեշտեցի, որ աննաժեշտ է ուշադրություն դարձնել Ղարաբաղում էթնիկ հայ բնակչության իրավունքներին եւ անվտանգությանը, ասել է Շարլ Միշելը։ Սոցիալ տնտեսական զարգացում։ Եվրամիությունը երկու կողմերի հետ շարունակի տնտեսական խորհրդատվական համբի աշխատանքը, որը ձգտում է զարգացնել տնտեսական զարգացումը ի շահ երկու երկրների եւ նրանց բնակչության։ Ես նաեւ շեշտեցի բնակչության երկարաժամկետ կայուն խաղաղության նախապատրաստելու կարեւորությունը։ Եվրամիությունը ունը պատրաստ է ուժեղացնել իր աջակցությունը, ասել է Շարլ Միշելը։ Մենք պայմանավորվեցինք ծերտ կապի մեջ մնալ եւ նորից հանդիպել նույն ձեվաչափով, ոչ թե հուլիս-օգոստոս։ Երաքոմ հանդիպումից հետո նման հայտարարությունը տարածել Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելը փոխանցում է Tertheym-ը։ Հայաստան խմբակցության падգամավոր Անդրանիկ Թևանյանը Facebook-յան իրջում անդրադառնալով Բրյուսելյան հանդիպման արդյունքերին գրում է։ Բանակցություններն ընդothiazել են Ադրբեջանի ներկայացած 5 սկզբունքերի եւ թուրք-ադրբեջանական թելադրած օրակարգի շրջանակերوں։ Պաշտոնական Երևանի ներկայացած 6 կետանոց պատասխանը նույնիսկ քննարկման առարկա չի դարձել, քանզի որևէ խոսք չկա Լեռնային գարա Բաքվի հակամարտության եւ քարքավիճակի մասին։ Երկրորդ, բանակցային բառապաշայից դուրս են մնացել Լեռնային Ղարաբաղ եւ Ղարաբաղյան հակամարտություն yezrերը։ Շարլ Միշելի տարածած հայտարության մեջ օկտագործվել է Ղարաբաղի էթնիկ հայկական բնակչություն զevakerպումը։ Դա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը համաձայնել է Արցախը ներառել Ադրբեջանի կազմի մեջ եւ հիմա ընդամենը խոսում է Արցախա հայերի որպես Ադրբեջանի էթնիկ փոքրամասնության իրավունքների մասին։ Սա իհարկե նորություն չէր, քանզի Ադրբեջանի ներկայացած 6 կետանոց նամակում պաշտոնական Երևանը նույնպես խոսում է Ադրբեջանի կազմում Արցախահայության իրավունքների եւ անվտանգության մասին։ Երորդ՝ բավական խոչուչ քողարկված ձևակերպում է ստացել անկլավների հարցը եւ հստակեցվել միջանցքի հարցը։ Նրանք համաձայնության են եկել արևմտյան Ադրբեջանի եւ Նախիջևանի եւ Հայաստանի տարբեր շրջանների միջեւ Ադրբեջանի տարածքով տարանցման, ինչպես նաեւ երկու երկրների հաղորդակցության յենթակառուցվածքների միջոցով միջազգային տրանսպորտի սկզբո ների շուրջ նշված է Միշելի հայտարարության մեջ, ինչը նշանակում Հայաստանի տարբեր շրջանների միчев Ադրբեջանի տարածքով տարանցում, եթե ոչ այնքան էլ իրավիճակ, ինչպեսին ունեցանք Գորիս Կապան 21 կիլոմետրանոց հատվածում, ինչպես հայտնի է այդ կտորը հանձնուած Ադրբեջանին, Փաշինյան-Ալիև բանավոր փոխհամաձայնության արձանքում։ Հիմա պայմանավորվել են նույննանել Տավուշի եւ Արարատի մարզերում, բայց արդեն Եվրամիության Հովանու ներքո եւ խուճուճ ձևակերպումների օկնությամբ։ 4-րդ Միշելի հայտարարության աշխարհակահաղաղական մեխնային էր որ արևմուտքն ուզում է դուրս մղել ռուսաստանին հայաստան-ադրբեջան հարաբերությունների կառկավորման սահմանազատման ու սահմանագծման գործընթացից իվերջո արցախից չկա որևէ խոսք ռուսական խաղապահների մանդատի մասին ավելին արցախահայությունը դիտարկվում է ադրբեջանի կազմում բնակվող ազգային փոքրամասնություն, որի իրավունքներն ու անվտանգությունը պետք է ապահովի բաքուն հինգերորդ արևմուտքը Թուրքիան ու ադրբեջանը շտապում են Նիկոլ Փաշինյանից ստանալ բոլոր զիջումները կան դեռ Հայաստանի ներքաղաղական կյանքը չի հանգեցրել փոփոխությունների։ Պատահական չէ որ հստակեցվել են Բրյուսելի Հովանու ներքո սпасվող հանդիպումների ու քայլերի ժամանակացույցները, ամեն ինչ պլանավորվել է արագացված տեմպերով։ 6-րդ Բրյուսելը պատրաստակամություն է հայտնել աջակցել կողմերին իրենց ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու հարցում։ Սա թարգմանաբար նշանակում է, որ Հայաստանում «el ávelí» ինտենսիվացվելու հողերը տանք խաղաղ ապրենք, Ղարաբաղը հանձնենք խաղաղ ապրենք, Թուրքը մեր հարեւանը wannerrusnernen mişt mes khangarel aderbajani sahmane batsenk lav aprank yev namanatip ayl kharoschakakan taratsumner feisbukyan irejum grume hayastan khmabgtsutyan padgamavor andranik tevanianne artsakhi hanrapetutyan ishxanutyunneri verabermunkh taarber zevachaperov entatsogh banaktsutyunnerum yev knnarkumnerum artsakhi hanrapetutyan yev zhogovrthi tsakatagri veraberial hntchetsvogh haytararutyunnerin mianashanak e aderbajani kazmun voreve karkhavichak anntuneli yev verahastatume artsakhi hanrapet այդության նախագահի մամուլի քարտուղարը նա հիշեցրել է 2021 թվականի դեկտեմբերին նախագահ հարությունյանի հրաཔարական զրույցներից մի քանիսը առաջին արցախահայության ինքնորոշման իրավունքի լիազջ ճանաչումը որևէ վերապահման եւ զիջման ենթակա չէ այդ հարցի բացառիկտերը արցախի ժողովուրդն է երկրորդ արցախի հանրապետության անկախության միջազգային ճանաչումը իշխանությունների ուղենիշն է մնում ադրբեջանի կազմում որևէ իրավիճակ անընդունելի է երրորդ ոչ միայն քարքավիճակի այլև ժողովրդագրական առումով վերադարձն անցալին ընդունելի է Արցախի հանրապետությունն ունի իր տարածքային ամբողջականությունը վերаկանգնելու խնդիր ասված է Արցախի հանրապետության նախագահի մամուլի քարտուղարի հայտարարության մեջ ինչդեռ Բրյուսելում կատարվածը ցույց է տալիս որ Հայաստանը հրաժարվում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի աջակցումից հակ փող նախագահ Լևոն Զուրապյանը Facebook-յան գրառմամբ անդրադարձել է Միշել Փաշինյանն Ալիև հայտարարությանը նա գրում է Փաշինյանի եւ Ալիևի հետ մայիսի 23-ին կայացած հանդիպումից հետո եվրոպական խ Խաղաշարի Միշելը պաշտոնական հայտարարություն է արել, որում արդարադարնալով Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի կնկմանն ասել է։ Ես երկու ռեկոբարների համար ընդգծել եմ, որ անհրաժեշտ են նաեւ անդրադառնալ Ղարաբաղում էթնիկ հայ բնակչության իրավունքների ու անվտանգության հարցին։ 1994 թվականից սկսած Ղարաբաղյան կարկավորմանը վերաբերող բոլոր կարևոր միջազգային փաստաթղթերը, Լինիդամ Մակի, ԵԱՀԿ-ի կամ Եվրոպական խորհրդի բանաձևերը անդրադառնում են հակամարտությանը որպես Լեռնային Ղարաբաղի հակ ստություն։ Եվ դիտարկում են Լեռնային Ղարաբաղը որպես տարածքային եւ քաղաքական միավոր։ Լեռնային Ղարաբաղում Զինադատարի մասին 2020 թվականի նոեմբերի 9-ի Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների երրակողմ հայտարարությունը նույնպես օկտագորցում է Լեռնային Ղարաբաղ եւ Լեռնային Ղարաբաղի տարածքարտահայտությունները։ Չնայած հետագայում Ադրբեջանը պահանջել է այլևս չօկտագորցել Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը եւ երրակողմ հայտարարության երաշխավոր Ռուսաստանը դա յուրը դեր գործող ՀԱԿ Մինսկի խմբի այլ համանախագահը ԱՄՆ-ն ու Ֆրանսիան նույնպես շարունակում են օգտագործել Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը եւ ըստեյության դիտարկել Արցախը որպես տարածքային եւ քաղաքական միավոր, իսկ Ղարաբաղյան հակամարտությունը չլուծված։ Միշելի հայտարարությունը միջազգային նման մակարդակի առաջին հայտարարությունն է, որում աստորեն բավարարված են Ադրբեջանի պահանջները։ Այլևս խոսք չկա դեռևս չլուծված Ղարաբաղյան հակամարտության մասին, իսկ Ղարաբաղի էթնիկ հայ բնակչություն արտահայտությունը կոչված է ընդգծելու Լեռնային Ղարաբաղի բացակայությունը որպես տարածքային եւ քաղաքական միավոր քային եւ քաղաքական միավոր։ Կատարվածը ցույց է տալիս, որ Լեռնային Ղարաբաղի հarctում նշաձողը իջեցնելու մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ազդարարել է Հայաստանի նոր պաշտոնական քաղաքականությունը, որով Հայաստանը հրաժարվում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի աջակցումից։ Գրում է Հակ փողնախագահ Լևոն Զուրապյանը։ Իդեպա այսօր հայտնի դարձավ նաեւ Ալիևի Բրյուսելյան Երակոմ հանդիպման արդյունքների վերաբերյալ Էրդողանի հետ զրույցի մանրամասները։ TRT-ը փոխանցման՝ Ադր Էրդողանի անդրադարձել հանդիպման ընթացքում քննարկված հարցերին Հայաստանը եւ Ադրբեջանը միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստման հետ կապված։ Ադրբեջանի նախագահն ասել է, որ դրական է գնահատում Երաքոմ հանդիպման արդյունքները։ Ալիևը նաեւ նշել է, որ կողմերը համաձայնության են եկել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ծածման շուրջ, ներառելով եւ երկաթուղու եւ մայրուղու կառուցումը։ Էրդողանը շնորհակալություն է հայտնել Երաքոմ հանդիպման մասին աջակցության համար եւ բարձր է գնահատել դրանում ձեր կերպերված դր あ <music>